ԱՄՆ պետ քարտուղարի նախկին տեղակալ և վերլուծաբան Դենիել Ֆրիդը կարծում է, որ Հայաստանը պետք է զարգանա ինքնուրույն։ Հայաստանը պետք է մտածի իր ապագայի մասին։ Ռուսաստանի պրոտեկտորատը չի ապահովել պաշտպանությունը, բայց Հայաստանը նույնպես չի օգտվել դիվանագիտական հնարավորություններից, ուստի իրավիճակն ավելի է վատթարացել, ասել է Ֆրիդը։ Ըստ Ֆրիդի, Բայդենի վարչակազմի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը քայլ է, որը պետք է ստիպի Հայաստանը մտածել իր ապագայի մասին։ Ամերիկացիները կարող են օգնել, մենք չենք պատրաստվում լքել Հայաստանը և կշարունակենք մեր ջանքերը Ղարաբաղյան հակամարտության կայուն կարգավորման ուղղությամբ, ասում է դիվանագետը, շեշտելով, որ իրավիճակը փոխվել է։ Իրավիճակն իսկապես փոխվել է և այն առասպելները, որ Ռուսաստանի հետ դաշինքը Հայաստանի համար հուսալի զրահ է, վերջնականապես +6-ին 2020-ի ռուս-թուրքական ագրեսիայից հետո։ Հայաստանում արդեն նույնիսկ կայտառ ռուսաֆիլները չեն խոսում Ռուսաստանի հետ դաշինքի օգուտների մասին, իսկ հապկը վաղուց դարձել է ծաղրի առարկա։ Ռուսաստանի և Հայաստանի կապերի մասին խոսում են միայն Մոսկվայում, չթաքցնելով, որ Հայաստանը համարում են տարածք թուրքերի հետ սակարկությունների համար և հարուստ հանքային պաշար, ինչպես խոստովանեց Ժիրինովսկին։ Մոսկվայում Փաշինյանի և Պուտինի հանդիպումից հետո, որի արդյունքների մասին ոչ ոք նեղություն չի հաշել պատմել հայ հասարակությանը, ռուս փորձագետները հիշեցին Հայաստանի ինքնիշխանությունը, այն կապելով բացառապես Ռուսաստանի հետ։ Փորձագետները նախընտրում են չխոսել այն մասին, թե ինչու Ռուսաստանի պրոտեկտորատը չպաշտպանեց Հայաստանը, հավանաբար այն պատճառով, որ ոչ ոք չի հարցնում. Հայաստանը պատմականորեն կարևոր երկիր է Ռուսաստանի համար, այն ժամանակին եղել է Ռուսաստանի ֆորպոստ Անդրկովկասում։ Մենք ակնկալում ենք, որ Հայաստանը կմնա որպես անկախ պետություն։ Հայաստանի իշխանությունները ստիպված կլինեն վերականգնել պետությունը այս բոլոր ցնցումներից հետո, Երևան-Մոսկվա տեսակամուրջի ընթացքում ասել է ՌԴ սենատոր Վլադիմիր Ժաբարովը։ Իսկ ով էր և ով է Ռուսաստանը Հայաստանի համար? Անշահախնդիր միությունը պաշտպանություն չապահովեց, փոխարենը Հայաստանը վերածվեց փորձադաշտի, որտեղ ռուսները զենք են գովազդում, գերիներին փոխանակում են ականապատված տարածքների քարտեզներով, իսկ ճանապարհները քաղաքական հավատարմությամբ։ Քաղաքական վերլուծաբան Դմիտրի Եգորչենկովը նույնպես համոզմունք է հայտնել, որ Փաշինյանը լավ է հասկանում Ռուսաստանի հետ Հայաստանի կապերի անխուսափելիությունը։ Հայաստանը պետք է լրջորեն մտածի այն մասին, թե ինչպես է ապագայում ոչ միայն պաշտպանելու իր պետական ինքնիշխանությունը, այլ սկզբում ձևավորելու, ասել է նա։ Փաշինյանի այցից անմիջապես հետո տեղի է ունեցել զրույց պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանի և Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովի միջև, ովքեր քննարկել են իրավիճակը ՀՀ Գեղարքունիքի և Սյունիքի մարզերում։ Նրանք քննարկել են ռազմական համագործակցության խորացումը, ինչպես նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարության պատվիրակության հետ բանակցությունների օրակարգը, որը օրերս կժամանի Հայաստան։ Քննարկման թեման էր նաև հայկական բանակում մեկնարկած լայնածավալ բարեփոխումները, ասված է հայտարարության մեջ։ Պուտինի և Փաշինյանի հանդիպումից հետո Հայաստանը վերսկսում է Ռուսաստանի հետ բանակի համատեղ բարեփոխումները և անվտանգության նոր համակարգի կառուցումը։ Դենիել Ֆրիդը հիշեցնում է, որ դա Հայաստանին չի օգնի։ Նիկոլ Փաշինյան. Հուսով եմ կհասցնենք քննարկել մեր երկկողմ հարաբերությունների բոլոր խնդիրները և ուղղել ժամացույցները ընտրություններից հետո ու մեր երկրի կյանքի նոր փուլից առաջ։ Վլադիմիր Պուտին. Շատ լավ, մեր փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը վերջերս այցելել է ձեզ, Նիկոլ Փաշինյան. Այո, Վլադիմիր Պուտին. Նա ինձ մանրամասն զեկուցեց. Ընդհանուր առմամբ ինձ թվում է, որ խորհրդատվությունները գերատեսչությունների միջև ընթանում են բնականոն հունով։ Ինչու է Պուտինը Փաշինյանին հարցրել, թե արդյոք Օվերչուկը այցելել է Հայաստան, նա ստուգում էր Օվերչուկին, թե Փաշինյանին։ Կարևորն այն է, ինչ է Օվերչուկը զեկուցել Պուտինին։ Ռուսաստանի փոխվարչապետը, ով Երևանում հունիսի 11-ին հանդիպել է Փաշինյանի հետ, հոդված է հրապարակել, որը պարունակում է մի քանի կարևոր դրույթներ։ Դիտարկվում են Հայաստանի տարածքով Ադրբեջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության հնարավորություններ։
հնարավորությունները։ Ընդ որում միաժամանակ լուծվում են Հայաստանից Ռուսաստան, Ադրբեջանի տարածքով կամ Հայաստանից եւ Ռուսաստանից Նախիջևանով Իրան փոխադրումներ սկսելու խնդիրները։ Բացի այդ, Հայաստանը կարող է հնարավորություն ունենալ օգտագործել Կասպից ծովի ափին գտնվող ադրբեջանական նավահանգիստները, բեռները կենտրոնական Ասիայի երկրներ եւ կենտրոնական Ասիայի երկրներից Հայաստան տեղափոխելու համար, նշել է Օվերչուկը։ Գրեթե բոլոր հնարավոր երթուղիները պիտանի չեն եւ տրանսպորտային կապերի վերակառուցումը լուրջ ներդրումներ է պահանջում։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև չկան դիվանագիտական հարաբերություններ, անցակետեր, մաքսային կետեր, այն ամենը, ինչ սովորաբար ունենում են հարևան երկրները։ Անցած 30 տարիների ընթացքում ինչպես Ադրբեջանը, այնպես էլ Հայաստանը ամեն ինչ արեցին, որպեսզի նրանց միջև տեղաշարժը անհնար լինի։ Այս կուտակված ցավոտ խնդիրները պետք է լուծվեն։ Դատելով այս կետերից, Օվերչուկը Պուտինին զեկուցել է, որ եռակողմ հայտարարությունը կատարելու համար անհրաժեշտ է բացել Զանգեզուրի միջանցքը, ստիպել Հայաստանին դիվանագիտական հարաբերություններ հաստատել Ադրբեջանի հետ և միջոցներ հայթայթել Հայաստանում կոմունիկացիաների վերակառուցման համար։ Պետք է ասեմ, որ կան նաև լավ նորություններ տնտեսական ոլորտում։ Հուսով եմ, հիշում եք, որ 2019-ին Երևանում մենք քննարկեցինք ՀԿԵ-ի գործունեությանը վերաբերող հարցեր, և պետք է ասեմ, որ այսօր Հայաստանում երկաթուղային շարժակազմերի նորացումը բուրըն ընթացքի մեջ է, և սա իսկապես շատ լավ նորություն է, քանի որ իրականացվում է մեծ ներդրումային ծրագիր, հայտարարել է Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Ըստ ամենայնի, Բաքուն և Մոսկվան վերջին փորձերն են ձեռնարկում խթանելու Զանգեզուրի միջանցքի գաղափարը, որի մասին չեն խոսում Արևմուտքը, Իրանը, Վրաստանը։ Պուտինը մտադիր է առաջ տանել թյուրքական միջանցքի գաղափարը, որը ենթադրում է ՀՀ հարավի բռնակցում։ Իսկ ինչու Փաշինյանը հիշատակեց հայկական երկաթուղիների մասին։ Հայաստանում իր գործունեությունն է սկսել ոստիկանության պարեկային նոր ծառայությունը, ինչը ոստիկանության ռեֆորմացիայի ըստ էության առաջին քայլն է, որի շնորհիվ համակարգը պետք է ենթարկվի համալիր վերափոխման։ Իհարկե, հնարավոր է խոսել այն մասին, որ այդ ռեֆորմացիան պետք է տեղի ունենար շատ ավելի վաղ, այլ ոչ թե թավշյա հեղափոխությունից միայն 3 տարի անց, առավելևս ծանր պատերազմից հետո։ Սակայն այժմ այդ մասին խոսակցությունը ավելորդ է, կա իրողություն, որ տեղ արդեն առանցքային խնդիրն այն է, որպեսզի սկսված ռեֆորմացիան ունենա դինամիկ և արդյունավետ ընթացք, իսկ խնդիրը այստեղ միայն ոլորտային կամ իրավակարգային չէ, այսինքն լուծման կամ թիրախային ուղղությունը շատ ավելի լայն է, իհարկե ավելորդ է խոսել ինքնին ոլորտային իրավական նշանակության մասին, սակայն Հայաստանը գտնվում է այնպիսի իրադրության պայմաններում, երբ զուտ ոլորտային նշանակության ռեֆորմացիան բավարար չէ համակարգային էֆեկտի համար։ Հայաստանում ռեֆորմացիան ունի հանրային խորքային մտածողության վերափոխման իմաստ, և դրան պետք է ծառայի յուրաքանչյուր ոլորտում կատարվող փոփոխություն։ Այլ կերպ ասած, պարեկային ոստիկանությունը պետք է ապահովի ոչ միայն իրավակարգի արդյունավետ պաշտպանություն, իրավունքի արդյունավետ սպասարկում և պատասխանատվության արդյունավետ, համաչափ համարժեք սահմանում հասարակական կարգի համար վտանգ ներկայացնող քաղաքացիների համար, այլ պետք է բերի նոր մտածողություն։ Պարեկային ոստիկանությունը իր նոր վարքագծով իր հերթին նոր մտածողությամբ հոգեբանությամբ պետք է մեր հանրությանը փոխանցի ոչ միայն վստահություն և պաշտպանվածության զգացում, այլև նոր մտածողություն, հոգեբանություն, ըստ այդմ նաև իր հերթին հանրային կյանքի նոր մշակույթ, որն էլ պետք է շղթայաբար դառնա պետական կյանքի վերափոխման կարևոր օղակներից մեկը։ Այդ մեխանիզմի քաղաքական նշանակությունը Հայաստանի համար ունի նաև այլ շերտ՝ հաշվի առնելով այն բարդ աշխարհաքաղաքական իրողությունները, որի միջավայրում է Հայաստանն ու որի պարագայում Հայաստանի արդիականացումը բախվում է մասնավորապես Ռուսաստանի մեծապետական շահին և հիբրիդային հակազդեցությանը։ Այստեղ շատ կարևոր է դառնում կենտրոնանալ ոլորտային վերափոխումների արդյունավետության վրա, դրանով ստանալով հանրային մտածողության ու վարքագծի նաև քաղաքական էֆեկտ։ Ի դեպ, այդ համատեքստում է նաև կարևոր եղել Սփյուռքի դերը, հատկապես արևմտյան երկրներում գտնվող հայության, որը կարող է լինել ոչ պետական, ոչ քաղաքական խողովակներով Հայաստան նոր մշակույթ, նոր վարքագիծ, նոր մտածողություն և արդիականություն բերող ռեսուրս, միաժամանակ այդպիսով սահուն կերպով ապահովելով Հայաստանի համար նաև քաղաքական էֆեկտ։